Սիրելի հայրենակիցներ, երբեմն գալիս են պահեր, երբ լռելը դառնում է ծանրագույն հանցանք։ Երբ տեսնում ես, որ երկիրը կորցնում է իր ուղղությունը և մարդկանց կյանքն անցնում է անորոշության ու անվստահության մեջ, այն ժամանակ հասկանում ես, որ խոսելը այլևս իրավունք չէ, այլ պարտք։ Ես այսօր այստեղ եմ, որովհետև չեմ ուզում լռել։ Ես եկել եմ կանգնելու մարդկանց կողքին, ովքեր հավատում են, որ Հայաստանը կարող է ապրել արժանապատիվ և պաշտպանված, առանց վախի ու կեղծ խոստումների։ Այսօր Հայաստանը կանգնած է լուրջ փորձության առաջ։ Վտանգը միայն սահմանին չէ։ Վտանգը նաև մեր ներսում է անտարբերության ու հուսահատության տեսքով։ Բայց այդ ամենի մեջ կա հույս։ Հույս, որ մարդիկ սկսել են նորից հավատալ։ Հասկացել են, որ ժամանակն է խոսելու, գործելու և միավորվելու։ Հենց այդ պատրաստակամությունից էլ ծնվեց մեր շարժումը։ Մեր շարժման մեջ չկա պարտադրանք։ Յուրաքանչյուր մարդ գալիս է իր ձևով։ Մեկը խոսքով, մյուսը գործով, բայց ամենակարևորը պատասխանատվությամբ։ Հենց այդ տարբեր մարդկանց պատասխանատվությունն է, որ միավորում է մեզ մեր ընդհանուր նպատակի շուրջ։ Եվ այդ միասնությունից էլ ծնվում է մեր ձևովը։ Մենք բոլորս գիտենք, հայ մարդը շատ բան չի ուզում։ Նա ուզում է ապրել զարգացող ու ապահով երկրում, որտեղ իր երեխան ստանում է լավ կրթություն, սիրելով իր լեզուն, իր պատմությունը, իր հավատքը։ Նա ուզում է խաղաղություն, բայց արժանապատիվ խաղաղություն և ոչ մի դեպքում հնազանդություն։ Նա ուզում է ունենալ այնպիսի իշխանություն, որը հարգում է իր եկեղեցին և հենվում է հավատքի ու ազգային արժեքների վրա։ Այդպիսի իշխանություն այսօր չկա։ Բայց կա շարժում, որը ծնվել է արժանապատվությունից։ Կա առաջնորդ Սամվել Կարապետյան անունով։ Մարդ, որին ճանաչում են ոչ թե խոսքերով, այլ գործերով։ Մարդ, ով իր կյանքով ու գործով մեծ ներդրում է ունեցել Հայաստանի և Արցախի պատմության մեջ։ Եվ հիմա անազատության մեջ է միայն մեկ պատճառով, որ պատրաստ է եղել պաշտպանելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցին հնարավոր ոտնձգություններից։ Ես հավատում եմ, որ այս շարժումը կարող է փոխել Հայաստանի ընթացքը, որովհետև մենք գալիս ենք ոչ թե խոսելու, այլ գործելու։ Մենք գալիս ենք կերտելու Հայաստան, որտեղ անվտանգությունն ու հավատքը կլինեն պետության ողնաշարը։ Եկեք մի պահ պատկերացնենք. Հայաստան, որտեղ յուրաքանչյուր երիտասարդ գիտի, որ իր տունը պաշտպանված է, գիտի, որ իր ընտանիքը ապահով է, գիտի, որ իր երեխան գնում է դպրոց խաղաղությամբ։ Այդ Հայաստանը հեռու չէ։ Ժամանակը եկել է։ Եկել է պահը կանգնելու կողք կողքի։ Սա պայքար է հանուն մեր հավատքի, արժանապատվության ու Հայաստանի ապագայի։ Եվ այս պայքարը մենք հաղթելու ենք։ Մենք կհաղթենք, որովհետև պայքարում ենք ոչ միայն հողի համար, այլ նրա համար, ինչը մեզ դարձնում է ազգ։ Հաղթելու ենք մեր ձևով։